Noiembrie 10 երիտասարդության համաշխարհային օրն է։ Հայաստանի ամենամեծ երիտասարդական կազմակերպության երիտասարդական ակումբների դաշնության նախագահ Ատոմ Մխիթարյանը, անդրադառնալով երիտասարդության առջև ծառացած խնդիրներին, նշում է, որ այսօր նրանց համար գերխնդիր է շարունակում մնալ զբաղվածության և գործազրկության հարցը։ Եթե մենք կորցնենք այս սերունդը, այն սերունդը, որը հիմա ավարտել է համասարանները և դրան և մտածում է երկրից գնալու մասին, եկեք այդ մասին էլ ասենք, հիմնական մասը նաև մեր հարցումները ցույց են տալիս, առաջին իսկ հնարավորության դեպքում արտերկրում, այո, իսկ եթե մենք ներդրում չանենք այսօր երիտասարդության վրա, մենք կորցնում ենք ուղղակի այդ սերունդը և բաց է մնալու։